իշխանության, պետության ու չար հոգիներ ու թեմ է, որ պանդարյալները հազատենք, ուրեմ մեր աղոտները երգինքի մեջ պատերազմ գնեգոր, հրեշտակներ ինչ ասված մի անգիտ է, եթե աչկերնի սպանա, մենք չենք կրնար նիս արենադեն թիմանալ ինչ կլնար, որ երգինքի մեջ մեկ սուրպմը Քրիստոսի արնով լվացված սուրպը խոսիմ, որ ես ոչ թե երևած սուրպ, Քրիստոսի արնով հավադացյալմը, երբ որ աղոթե, դուք չեք գիտեր երգինքի մեջ ինչ գրիվ գլնագոր ձեր աղոտքի պատճառով, ուրեմն աստեղը նայեցեք ոստեղ ինչ է, երբ որ Հիսուսը եզակի խոսեցավ ատ տևերուն, ատ զորության, եզակի, կսեք, what is your name, not what are your names, what is your name, եզագի, իշխանին խոսեցավ, ոկե, թմրամոլության ուժը, իշխան գա, երբ որ մենք պիտաղոտենք, մենք տարձյալ պիտի գիտնանք, մենք կբադրազմինք, որ իշխանության պետության և չար հոգիներ ու դեմ, ադ անցին հոգիին համար, որ դուրս քաշենք իրեն, ուրեմն, եզագի է, իշխան գա, վերջը ամեն բարը շարված բանը, բայց մենք աղոտքի, ձոմի, հոգիին համար բայկար, աստո խոսկ եկսարի սուրին ման մեր պերանը արնենք, և ադ թմրամոլին համար գայնինք, և ադի որ միան իրեն բիտի ազատը, ես գիտեմ, որ քույրմը, որ իր զավակի հիմա դերոչը գծարայի է, թմրամոլ էր ճամպաները, ինքը դուրս կելար և զավագին անունը կգանչեր և գսեր դուն եկ ուր հիմա Հիսուսի աննով, և այդ զավագը վերջը ասավ, մամա, ես կու ծայնըդ գլսեի։ Դուք մդի գրեք ինձի քույրերս, եթե թմրամոլ ունիք, ձեր ճամպան չէ երթալ ուրիշներու օգնությունը մյուսը մյուսը, ամեն ինչ օրեք, բարձ է, բայց եթե իրական գուզեք, որ թմրամոլ ադ աղդոդութենեն ազատել, աղոտ ձոմ եկսայի սուր, բադրազմ կա իրեն համար, և բադրազմը եթե զրահը սորվիք հակվիլ, և մի անացևով է, որ գնակնել, ինչպես որ գսե իշխանություններու, բետություններու և չարոգիներու, և տանելի մեջ անչա բարձ մեզիցուց ասված, որ ինչպես իշխանությունը գա, իշխանմը, և բադրազմեցավ, որ աստծո օրհնությունը տանելին չի գա, երևակայեցեք, ադոր համար ասված կսե, որ ձեր վրա պիտպանան բադոհաններ, որով նեմ ցեսի, մենք Հիսուսի արյունը, մեր ամենամեծ հաղթանակի ուժն է, Հիսուսի արյունը, գիտես, երբ որ Հիսուսի արյունին վկայությունը մեր պերանը տնենք, մեր ընտանիքին համար հրաշալի բաներ կկատարվի, աստծո խոսքը գսե մեզի, որ անհավատ կամուսինը սրբված է, գնոջմը հավատքով, և բզդիկը սուրբ է, չէ՞ թե ոչ, աստեղը մեծ պամը գա, որովհետև արյունին հավատք ունենալով մեր ընտանիքին համար գայնին գա արյունովը, մենք կրնանք մեր ընտանիքին, անդամներուն, բերել աստծո օրհնությունը և աստծո ազատությունը, և ադոր համար ձեզի գաղաչեմ քույրերս, ոտքի գայնեցեք, սորվեցեք զինվորը լալ ձեր ընտանիքի համար, բայց նախ դուք պետք է ազատագրվիք ձեր վիճակեն, ձեր հոգեկան բերերեն, ի վերաբերես Քրիստոսի մեջ սորվիք գայնիլ, և աստծեով դարձյալ պիտի վերջացնենք մեր հայդակիրը, և խնդրեմ ձեզի, հիմա աղոթենք մեկ հատ դարձյալ ձեզի համար, օքե, աղոթենք մեկ հատ, որ մենք զրահը տնենք մեր վրան, գիտես, այդ աղոթքը ես շատերու աղոթած եմ, և ես ինձիկ աղոթեի, հիմա կանք նախ հուսան պրգված եք, որը պրգված չեք նե, ասի օգուտ պիտի չն է, եթե պրգված չեք, պրգության աղոթնա առաջ աղոթենք, եկ նայն հար պարկ ու դամ կեզի, հիմա դեր ասկույրերը, որ պրգված չեն, կեզի չեն ընդունած իպր Հիսուս Քրիստոսը, դեր եթե հիմա իրենց սիրտը դպար, աս աղոթքը դեր, իպր մեղավոր ուկան կու արջևը դեր, ասի իրենց աղոթքը թողը լա դեր, իպր մեղավոր կու արջևը ուկանք, և կստնանք ադ բադիժը, որ Հիսուսը ճարեց մեզի համար, և իր մեր պրգիչն է ինքը, և կստանանք իրեն իպր պրգիչ դեր, պարկ ու դամ կեզի ասպրգության համար դեր, և հիմա եթե ադաղոտկը աղոտեցիք, նա իմը զրահը աղոտենք, անշուշ գիտություն շատ պետք է, մեկ անգամ են աստեղ չեք կնար հասնիլ, կամաց-կամաց ինչպես որսի մենք ունինք ամեն ինչ, որ ձեզի պետք է կրություններ եվ այլեն, և ծրինը վեր է աստիկա, եթե մեզի հերացայնեք, և իմել, ես կնախնդրեմ իմել, բայց եթե կարողությունը չունիքն է, գրնամ ասել հերացային գրնակնել, մենք ձեզի ուղարգել աս, ինչ-որ պետք ունիք, և խնդրեմ ձեզի, եթե իմել ընեք, ձեզի ստեք ինչպես մենք ձեզի օգուտ եղանք կամ, ոյ մեկ բան, որ մենք ադեսնակ և կաճալև վինք ասով, և ով որ արդեն ասայդակիրը իրաբես կորդներ են, ադոր մեմ միանգուսենք լսել, խնդրեմ ձեզի մեզի գաբ բահեցեք ածևով,
Ուրեմն հիմա զրահը աղոթենք մեր վրան, ինչպես աղոթենք, ասպես, ես կուզեմ ասիկաց TV-ն անել, որ տեսնանք, Եգնան հայր պարկ ու դամ կեզի դեր, որ դու ինձի զորացնես դերոչ մեջ, դու մեզ մեր գիները դեր, զորացնես դերոչ մեջ և իր զորությամբ, որ հաստատ գայնին Քրիստոսի մեջ դեր, մեզի սորվեցուր աչկերնի սպաս դեր, իրաբես, որ ատ կողկոտայի գործը մեզի ազադեց անիձյալ վիճագեն, հոգեգան դանչանքներեն ամեն ինչ, և մտնանք ատ տեղը դեր, և մեզի դուր զորություն, որ իրաբես ատ չանքը ընենք, որ մտնանք ատ խաղաղության մեջ դեր, որ ատ տեղը կալը թյուրին չէ դեր, գիտեմ, որ մի անկողկոտային է, և մեր անձի մերնելեն է, դեր փառք ու դամ քեզի, Հիսուսի աննով, որ մեր գամկը մերժենք, մեր ամեն ինչը մերժենք, կողկոտային խաչի զորության մեջ ապրինք դեր, և դեր հիմա գսեմ, Հիսուսի աննով, գարնենք հավատքի սաղավարդը դեր, նոր միտք ունենանք, մեր միտքը նորոգելով, քու գամքիտ մեջ կալելով դեր, որ ամեն սուդերը անհետանա, դեր եթե սխալ հավատներ ունինք դերը մեզի, և թուն ես մեզի մակրողը, ամեն մեր հավատքը քու ձեր կտկուտանք դեր, որ ինչ որ հավատացած են, գիտես սխալը դու միան գիտես դեր, և մակրե մեզ, և ները մեզ մեր սխալ պաները, որ հավատացար ենք, և հիմա գարնենք գլխուն ինչպես որ սինք սաղավարդը, և վահանը գուրսկի արտարության, որ մենք չենք կայն իր մեր արտարությունով, ալքու արտարությունովը, դեր ամեն ինչ, որ մեր տեմ գուկա, մեր արտարությունով չէ, ալքու արտարությունովը, ճշմարության կոդի մեջ կենից կտնենք, որ հաստատ գործենք ճշմարության մեջ ամեն կայլերը, և խաղության գոշիքները ոտկենից դեր, որ մենք աստծոյդ խաղություն ունինք ամեն ինչի մեջ, եթե ինգանք ու գայնեցանք դեր, ադարունը վճարեց, որ մենք խաղության մեջ կայնինք աստծո հետ, դեր փառք ու դամ քեզի, որ ադ խաղությունով կքալենք, դեր փառք ու դամ քեզի ամեն ինչի վրա գառնենք վհանը հավատքի, և գվարսացնենք, որ ամեն թշնամի գրակները գմարե, դեր ադ վհանը գսե, որ մենք աչկովս չեմ կալել, ալ կու խոսքովըդ, կհավադամ կու խոսքիտ ոչ իմ դեսադիս ոչ ավոր մեկ ուրիշ պան, և դեր վերջը գարնենք Եկսայրի սուրը, որ ասո խոսն է պերան նիս կտնենք, դեր կու խոսքը Եկսայր սուրիմ նա անգստենք գրված է Հիսուսի անով, որ դու մեզ իշխանություն դված ես, որ խեճապարներու օձերու վրա կալենք, ու ամեն տշտամին ուժերուն, և պամը մեզի պիչի վնաս է, և հիմա գարնենք մեր տիրկը, Հիսուսի աննով, և իրաբես կալենք ու զորության մեջ, դեր պարկ ու դամ կեզի աս ամեն ինն համար, Հիսուսի աննով, դեր ամեն։ Ոկե, պարտամ Հիսուսի աննով, եթե ադաղոտկը աղոտեցիր, պարտամ կեզի, և ձեզի համարակ աղոտենք, որ Հիսուսի արունը ձերը ընդանիքին վրա ծրսկվի, որ ամեն ինչ է մակրեց եզի, ամեն աղդոդություն են, որ մարբինային աղդոդություն է անշուշտ։ Դարսյալ գսեմ ձեզի, պարկ ու դամ ձեզի, որ ձեր դունը կպանակ մեզ իմ ասայդակիրին համար, և հուսամ ձեզի մենք օրդնություն գլանք, որոդև իրաբես է, Հիսուսը իրաբես զորություն է, որ իրաբես կրնանք մեջը կալել, և ազատվիլ մեր սրդի դանջված վիճակներ են, և եթե ձեր մեջը թմրամոլ մգա, ադուր համարը աղոտ մնենք, հիմա Եգնան հայր աս քույրերուն, աս ընտանիքներուն դեր, եթե թմրամոլ մը մեջ էրնին գա դեր, դեր չորս կոմին անբիսի շրջաբադ է, որ չի գրնան սխալ դեղ էրտալ, իրենց պաշպանե չարեն, որ ատուրսը որ գերտան գոր դեր, անչապ պաներ գա, անչապ զենքեր, անչապ աղդոդություններ, հիվանդություններ ամեն ինչ դեր, իրենց սուրպ արինի դակ արդեր պաշպանե իրենց, իրենց չորսկոմը ամրոցի բեսր է դեր, ծածգե իրենց չարեն, և դեր իրենց ոտքերը տարցուր տեպի կեզի, օրդն է իրենց դեր, կո օրդնությունովըդ, որ իրենք ազատվին և իրենց աչկերը սրպե աղդոդություն են, դեր աղդոդությունը չի դեսնան, իրենց միտքերը ազատ է բարզացուր, և դեր Հիսուսի աննովատ տևերը գաբետ, չարտե ու պշրդե, որ չի գրնան իրենց մեջը լալ դեր, և իրենց միտքը բարզ միտքր է դեր, և աս մայրերուն, հայրերուն աղոտքի հոգի դուր, որ գայնին իրենց զավակներու համար դեր, պարկ ու դամ կեզի աս, մեր բիտի դեսնանք ազադություն և կու պարկըդ մեր հայ ասկի մեջ, պարկ ու դամ կեզի դեր Հիսուս, ամեն։ Եվ հիմա դարձյալ ձեզի վկայությումը ասեմ, Նիկի Քրուզի վկայությունը ես ասած եմ, որ եղած է անդանելի թմրամոլ, անդանելի գենգ, անդանելի մարդ, և աստոսերը հաղթած է իրեն, և ինչպես ազադած է, գիտես, աստոսերը շատ մեծ բան է, եպ որ ինքը
David Wilkerson բատվելի ան բատվելի մգար, որ իրեն մի քանի անգամ ասա, որ Հիսուսը քեզի գսիրե, եւ այս խոսքը իրեն հալածեց։ Երևանգայվա այս խոսքը անչափ գենտանի է, որ միտքի մեջ գրնած զաննել, զաննել ամեն ամրոց կդրտե։ Եվ այս մարդը թմրամոլը լալով Նիկի Քրուզը ամեն աղդոդ ոչրակորձ ճամփաները եւ աստված իրեն ազատեց այնպիսի հրաշալի եւ ինքը մեծ քարոզիչ դարձավ թմրամոլներու եւ բանի համար։ Սո աստված կարելի է ամեն թմրամոլ ազատել, որ աստծո սերը այդ բանդարգյալներուն է, եւ անանք ես ապշած անդենք մտածեմ, գարծեմ Հիսուսի խիղճը անչափ շատ մեծ է թմրամոլներու համար, որ երթա իրենց, գիտե որ հոգեկան բանդարգյալ դարձած են, երթա իրենց ազատ է։ Սո մենք պետք է Հիսուսը աղոթենք իրենց կյանքերու մեջ եւ բնավ չիտատենք իրենց ոչ մեկ ձեւով, որովհետեւ իրական բանդարգյալը ինքը բանդի դերոճը գամ կգնե, իրենց կամքը չէ։ Եթե իրենք վրավորեն, որ մոր մոռմը դրամ կկողնան, աղդություն կնեն, նույնիսկ անենադեն կնան ձեզել, ես իրական գսեմ, ադի դեսած եմ, բայց իրենք չեն ներգրավի, աչքերնի նույնիսկ փայլ մգուկա, որ իրենք նույնիսկ չեն։ Սո խնդրեմ ձեզի, ողորմեցեք իրենց, ես չեմ ասել, որ արդոնեցեք, որ ադի ենեն ձեզի, բայց իրենց ողորմեցեք, մի ադեք, ամուսի մունիկն է այդպես, մի ադեք, ալ ողորմեցեք իրեն, բայց դարձյալ ասեմ, ես չեմ ասել, որ ցիկեցեք, ինչպես որ գնաք դուք, ինչպես աստված ձեզի գարաշնորթե ադի երեք, որ ազատվի կամ ինչ, բայց խնդրեմ ձեզի մի ադեք իրենց, որ իրենք ձեր աղոտքը պետք ունին, ոչ է ձեր ադելությունը, ներեցեք իրենց, և աստծով ձեզի հուսամ օրհնություն եղանք, և աստված օրհնեց ձեր ընտանիքը, Հիսուսի անունով, ամեն։